Հիմա մենք գտնվում ենք մի կետում, երբ որ մենք մեր ձևավորած Հայաստանի Հանրապետությունը պետքա պաշտպանենք։ Պետքա պաշտպանենք շատ պինդ, պետքա պաշտպանենք շատ ամուր, պետքա պաշտպանենք շատ սկզբունքային, որովհետև մենք ձևավորել ենք մի երկիր, որը ունի հեռանկար, որը ունի հեռանկար։ Դա չի նշանակում, որ Հայաստանում չլուծված խնդիրներ չկան։ Էլի ուզում եմ ընդգծել, աշխարհում չկա այդպիսի երկիր, որտեղ չլուծված խնդիր չկա, չկա այդպիսի երկիր։ Գոյություն չունի։ Երբևէ չի եղել մարդկության պատմության մեջ եւ երբևէ չի էլ լինելու։ Բոլոր տեղերում կան չլուծված խնդիրներ, բայց շատ կարեւոր է դիրքավորումը, քաղաքական դիրքավորումը։ Մենք այսօր պետք է սկզբունքային կերպով պաշտպանենք այն Հայաստանը, որը ձևավորել ենք, որովհետև մեր ձևավորած Հայաստանը լավ Հայաստան է, մեր ձևավորած Հայաստանը հեռանկար ունեցող Հայաստան է, մեր ձևավորած Հայաստանը անվտանգ Հայաստան է, մեր ձևավորած Հայաստանը ապահով Հայաստան է, մեր ձևավորած Հայաստանը քաղաքացիակենտրոն եւ մարդակենտրոն Հայաստան է, եւ մեր ձևավորված Հայաստանը անընդհատ ռեֆլեքսիա, ինքը իրեն ռեֆլեքսիա է ենթարկվող Հայաստանը։